աջակցում է Հայաստան դաշինքին։ Որ լավ ապրեն։ Խնդիրները այնքան շատ են, որ չեմ կարող տեղ բերեմ ասել։ Ոչ տուն ունենք, ոչ տեղ ունենք, հիվանդ ամուսին ունեմ, ես էլ շաքարով հիվանդ եմ։ Ինչ որտեղ գնում ենք, դեղերը լող փողով է, ասում է ծրի է, բայց սուտ է։ Լող փողով եմ առնում ես։ Իսկ ինչ հույսեր եք կապում Ռոբերտ Քոչարյանը։ Լավ հույսեր եմ կապում, որ ինքը երևի ամեն ինչ կկանոնավորի։ Ինչու եք աջակցում Հայաստան դաշինքին։ Որպեսզի մի բան փոխվի։ Դրական փոփոխությունների հույսով, որ ազգային խնդիրները կլուծվեն մեր։ Ինքը միշտ է հզոր է եղել։ Ու ամենահզոր նախագահն ինքը կլինի Հայաստանում։ Իմ հայրենիքը չեմ ուզում դառնա մուսուլմանական որևէ երկիր։ Սա իմն է, իմը կմնա, իմ հետնորդներին պիտի մնա։ Դա լինի Քոչարյան, դա լինի Կարապետյան։ Բայց ես գիտեմ, որ Քոչարյանն ավելի շատ է սիրում իրան հայրենիքը։ Քոչարյանի կառավարման տարիներին, քանի որ ես Շիրակի մարզից եմ, կոնկրետ Շիրակի մարզի Աղետի գոտին, բնակարանաշինությունը, որ ամբողջովին վերականգնեց։ Ռոբերտ Քոչարյանի իշխանության տարիներին ունեցել ենք կայուն հզոր պետություն, տարածաշրջանի մասն է խոսքը, Անդրկովկասյան տարածաշրջանում ունեցել ենք հզոր պետություն։ Իսկ այսօր ունենք, չգիտեմ, նվաստացված մարիոնետկա պետություն։ Պետք է դուրս բերել այդ իրավիճակից։ Որ չափահաս եմ դառել, ընտրել եմ Ռոբերտ Քոչարյանին, Արցախի նախագահ։ Մինչև հիմա հավատարիմ եմ։ Իրա թիմը մի հատ որ ուսումնասիրում ենք, չկա տենց ոլորտ, որ լավ մասնագետ չլինի։ Ամեն ոլորտում ինքը կարա հասնի լավ հաջողությունների։ Այս վիճակից ելնենք, մեղք այս ժողովուրդը։ Իրա նման բանակցող հլա չկա։ Մեծ հույսեր ենք կապում իրանց հետ, որ խաղաղություն լինի, ուժեղ առաջնորդ ա, փորձառու ա, ինքը կարա լի սաղանի։ Իրա ժամանակ մենք լավ ենք բաներ ապրել, հիմա այս ինչ կյանք ա։ Առաջինը, որ փորձված ղեկավար է եւ իր փորձով եւ արտաքին քաղաքականության եւ ներքին քաղաքականության եւ տնտեսության կայուն աճով Ռոբերտ Քոչարյանը այն կարող ուժն է ու անձն է, որ միասին կարող ենք այդ բոլոր փոփոխությունները իրականացնել։ Ես անձամբ Ռոբերտ Քոչարյանի ղեկավարած տարիներին համեմատաբար փոքր եմ եղել ու երիտասարդ տարիներին, բայց նաև հիշողությունով հիշում եմ, որ դրական տեղաշարժ է եղել։ Ընդհուպ լինելով Շիրակի մարզից, նկատել ենք նաև Գյումրիում, Շիրակի մարզում հետ երկրաշարժան տարիներին պարոն Քոչարյանի օրոք, պարոն Քոչարյանին վստահելով արտաքին ներդրողները, տարբեր հիմնադրամներ, ովքեր կատարել են ներդրումներ Հայաստանի Հանրապետությունում։ Ինչու եք աջակցում Հայաստան դաշինքին։ Բա ում էր աջակցում։ Ինձ համար մենակ Հայաստան դաշինք։ Ինչու։ Ոնց ասեմ, հայրենիք, հայրենասիրություն, պրոֆեսիոնալիզմ։ Ինչ կոչ կանեք ընտրողներին։ Առաջ հերթին կան ընտրություններին անպայման։ Երկրորդ հերթին թուրքերին ձայն չտան, էլի։ Ինչու եք աջակցում։ Իդո որովհետև ամենահզորը Քոչարյանն է։ Ուժեղ տղամարդը ամեն ինչը կփոխի։ Գյումրում այդքան բնակարաններ սարքեց, մոստը սարքեց Արտիկի, փողոցը սարքեց, դպրոցները սարքեց։ Քոչարյանի ժամանակ ունեինք հզոր բանակ, հզոր պետություն, հայը հզոր էր, իսկ այսօր ծնկի եկած է հայը։ Հուսով ենք, որ ոտքի կկայնենք իր աջակցությամբ։ Նույն ձևի ոնց եղել ենք տարիներ իր կառավարման ընթացքում։ Ես շատ գոհ եմ եղել իր կառավարած տարիներից, հա, եւ հիմա էլ հույսով եմ, որ ավելի լավ կեղնի, 1000 անգամ լավ կեղնի, քան այս իշխանության օրոք։